Հետո լավաշ ինչ-որ օղի լծում մի խոսքով, միշ, էլի մի երկը, որ դարձյալ ճաշատեսակի մասին է, բոլորը երևիտ է հիշում է, բաղջեն հասավ դտումը, գտրին բերի մեր տունը, բրեպես ոկ լծրեցի, տոների մեջը դրեցի, Եվ արջի երկը երևիտ է բոլորը չշատ լավ, գիտեք դա երկը խորովացի մասի երկն է։ Իմի չայրոց հարգելներս, ես առիթ ունեցել եմ շատ երկրները գլինել, ոչ մի ասկ նման բան չունի, ոչ ճաշատեսակը